Երբ ասում ենք, որ աշխարհում հայերի թիվը շուրջ 10 միլիոն է, կարող ենք հետին թվով հաշվարկել, թե որքանով պակաս կլիներ ցուցանիշը, եթե չլինեին մեկ անհատականություն և մեկ կառույց. Խոսքը Near Israel-ի ամերիկյան բարեսիրական գրասենյակի մասին է, որի ջանքերով 1915-ին ու հետագա տարիներին 132,000 հայ երեխաների կյանք փրկվեց, ինչպես նաև ամերիկյան դեսպան և մեծ հումանիստ Հենրի Մորգենթաուի, ում հորդորների հիման վրա ամերիկյան կառավարությունը ձևավորեց Near Israel-ը. Near Israel-ը պատմության մեջ երկրորդ բարեսիրական ընկերությունն է ամերիկյան կարմիր խաչից հետո, որ ձևավորվել է կոնգրեսի որոշմամբ, և Ռաուլ Վալենբերգ հիմնադրամը Հայաստանի նախագահի 2 տասնյակի չափ օրենսդիրների համայնքային գործիչների մասնակցությամբ հենց կապիտոլիումի բարձունքին էլ 1 տարի անց պարգևատրեց Հենրի Մորգենթաուի թոռանը. Վալենբերգ Foundation-ը շատ կարևոր հանրաճանաչ միջազգային գազմագերություն է, հրեական և շատ հայասեր, այդտեղ բարոն Էրնիկյանը ղեկավարն է այդտեղ, և ուրեմն շատ կարևոր է, որ այդ հայ և հրեա համայնքների միջև երկու դիասպորաների, սփյուռքների միջև կապը հաստատվեն, նախագահային մագարտակով, Բադի Վիրենջաշ և կոնգրեսի սրահների մեջ, դա բացառիկ առիթ է, որպեսզի մենք մեր գաբերը ամրացնենք։ Հարութ Սասունյանը այս առիթով Երևանից Լոս Անջելես ճանապարհին հատուկ կանգ էր առել Վաշինգտոնում, իսկ Վալենբերգ հիմնադրամի նախագահ Էդուարդո Էրնեկյանը հատուկ ժամանել Արգենտինայից, ձեռնարկի սկզբում Հայաստանի նախագահի ելույթի խոսքն էր։ Սա ևս մեկ առիթ է ասելու, որ հանդուրժողականությունը, բազմակարծությունը իրավահասարության հետ միասին բարձր արժեքների ակումբներից է, բայց այն կարող է նաև հանցավոր լինել, երբ հանդուրժվում է չարը, երբ հանդուրժվում է անհանդուրժելին։ Երբ մարդկային կյանքը վտանգված է, երբ մարդկային արժանապատվությունն է վտանգված, պետական սահմաններն ու շահը դառնում են ոչ կարևոր։ Աշխարհի որ ծայրում էլ տղամարդիկ կամ կանայք հետապնդվում են իրենց ռասայի, կրոնի կամ քաղաքական հայացքների պատճառով, այդ վայրը պետք է դառնա տիեզերքի կենտրոնը, Նոբելյան մրցանակակիր Էլի Վիզելի խոսքը մեջ բերեց նախագահ Սարգսյանը, շեշտելով այս առումով Մորգենթաու ավակին հետ մահու պարգևատրելու նախաձեռնությունը հատուկ նշանակություն է ստանում, ապա դիմեց անձամբ նրա թուրանը։ Պարոն Մորգենթաու, ձեր պապն առաջին ամերիկացին էր, ով աշխարհին պատմեց հայ ժողովրդի նկատմամբ երիտթուրքերի զանգվածային հանցագործությունների մասին, դրանք որակելով ազգի ոչնչացման արշավ։ Որպես Օսմանյան կայսրությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան, անձամբ ականատես լինելով այդ արհավիրքին, հետագայում նա իր դեսպան Մորգենթաուի պատմությունը գրքում գրել էր. Ես համոզված եմ, որ մարդկության ոչ պատմության մեջ չկա նման սարսափելի դրվագ, ինչպիսին սա է։ Անցյալի զանգվածային սպանությունները և հետապնդումներն աննշան են թվում 1915 թվականի հայ ժողովրդի տառապանքների համեմատ։ Մենք դեռևս գործ ունենք մի նոր հանցագործության հետ, որի նպատակը բնաջնջումն է։ Ավելի ուշ Մորգենթաուի բնութագրած այդ նոր հանցագործությունն էր, որ Ռաֆայել Լեմկինի կողմից պետք է որակվեր որպես ցեղասպանություն։ Ասում են, քանի դեռ կենդանի է հիշողությունը, կենդանի է նաև ճշմարտությունը։ Հայոց ցեղասպանության առնչվող մի շարք փաստեր մեզ են փոխանցվել Հենրի Մորգենթաուի հուշերից։ Նրա հուշագրությունն այսօր էլ երիտթուրքերի անմարդկային ու վայրակ հանցագործությունների կանխամտածված բնույթը փաստելու կարևորագույն սկզբնաղբյուրներից է։ Երևանում հայոց ցեղասպանության թանգարանը հրատարակեց Հենրի Մորգենթաուի գրքի թարգմանությունն ու Երևան հրավիրեց նրա ժառանգներին, իսկ մայիսին, երբ նախագահ Սարգսյանը Վաշինգտոնում էր, այցելեց Հոլոքոստի թանգարան։ Մարդկության դեմ ոչիրների նվիրված թանգարանները ուղերձ են ներկա ու ապագա սերունդներին, որ պատմության դառը դրվագները չպետք է մոռացվեն, բայց գալիքում դրանց կրկնությունը թույլ չտալու համար կարող ենք արդյոք ապավինել միայն թանգարաններին։ Բայց մենք չենք կարող մեր հույսը դնել միայն թանգարանների և հուշակոթողների վրա։ Հավատարիմ հիշում ենք կարգախոսին, մենք պետք է անենք հնարավորին ու անհնարը անվտանգ ապահովելու համար մեր սերունդներին։ Ուստի
Henry Morgenthau-ի եւ նրա հետնորդների առաքելության հանրահռչակումը մեծ կարևորություն է ստանում ոչ միայն հայերի եւ ամերիկացիների ապագա սերունդների մեծ հիշողության պահպանման, այլև միջազգային մասշտաբով մարդասիրական դաստիարակության տեսանկյունից։ Ցեղասպանությունների զոհերի հիշատակը վառ պահելու համար մենք պետք է համադրենք մեր ջանքերը, որպեսզի կառուցենք բռնություններից զերծ աշխարհ, ցեղասպանությունների կանխարգելումն ու դրանց ժխտման դեմ պայքարը այդ ճանապարհի կարևորագույն հանգրվաններից են։ Նախագահը երախտագիտություն հայտնեց Վալենբերգ հիմնադրամին, կոնգրեսին ու կոնգրեսականներին ցեղասպանության ճանաչման հարցում աջակցության, ինչպես նաև ազատ Արցախին սատարելու համար։ Grandfather was the ambassador to the Papas vor Osmanian kaisrutyunum Miatsial Nahangneri despanner 1913-15 թվականներին ականատեսներ ու վկան թե թուրքերն ինչեր էին անում։ Ես կարծում եմ Պապիս ամենամեծ ցանկություններից էր տեսնել անկախ Հայաստանը։ Նա չտեսավ դա, բայց ուրախ կլիներ իմանալով, որ այն այսօր կա։ Վալենբերգ կառույցից Աբիգայել Թենենբաումը, որի հայր Բարուխ Թենենբաումը ժամանակին ստեղծել է հիմնադրամը, ներկայացրեց Մորգենթաուի գիրքն ու HayPost-ի նամականիշները Մորգենթաուի պատկերով։ Խոսեցին կոնգրեսի անդամ ծագումով հայուհի Ջեքի Սպայերը, կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդ Ռոյսը